Валерий Котик, Тахиев, Парунайк. Добрый вечер, дамы и господа! ЯТМ баскетболи гават 2019 մրցաշարի երկրորդ տուրի մրցումային երրորդ օրվա շրջանակներում իրար հետ մրցում են այսօր Ծոր Բորիսվեն, Բելարուս Եվ Ուրարտու Վիվարո Երևան Հայաստան Առաջարկում եմ ծանոթանալ մրցող թիմերի կազմերին Սնակոմ իմ սես սաստավը մի կաման Ուրարտու Վիվարո Սկսենք հյուրերից որից հետո կանրադարնանք մեր կազմին, պաժալստը, գոստի, ваш վխըտ։ Господа, встречайте, баскетбольная команда Борисфен. Друзья, дайте, дайте шума! Номер три, Бенджамин, Биг Бен, Ду-ду! Номер шесть, Федор Крюка! Номер девять, Даррел Зе Хаммер Хернандес! Номер 10. Евгений Иванов. Номер 11. Артем Сикушенко. Номер 12. Сергей Красавчик Статур. Номер 13. Андрей Стена Агеенко. Номер 14 Денис Пастухов. Номер 15 Александр Копачев. Номер 22 Вадим Слэмдан Прокопенко. Номер 73 Артем Смайл Малько. Номер 88. Капитан команды ЦОР Борисфен. Александр Каркевич. Главный тренер команды Андрей Кривонос. Помощник тренера Александр Гуляев. Исхима Урарту Виваро! Амарик номер 5 Жако Рипей. Амарвец номер 6 Таде Кешишан. Амар Ут номер 8 Арбен Камач. Амаринна Евтими Авак номер 9 Капитан команды Томас Органян! Амартаса номер 10 Вартам Пинозян! Амартаса мек номер 11 Георгий Подколтин! Амартаса номер 12 Алексей Чиженов!
Арта Снут номер 18 Артем Алтунин. Аварксан номер 20 Шейн Хенри. Аварксан Эрик номер 23 Андрей Константинов. Амария Ресу номер 30 Алексей Чулканенко. Ева Мария Ростерко номер 32 Монти Бойки. Савор Марсич главный тренер команды Микаэль Погосян. Եվ վարոնայք, խնդրում եմ կանգնել ոտքի, հնչում եմ Հայաստանի պետական, հնչում եմ Բելարուսի պետական նորներկս, Վուչիտ գիմն Բելարուս։ Հնչում է Հայաստանի օրներկը, Վուչիտ գիմն Ռեսպուբլիկա Արմենիա։ Բարի երեկո արգելի մարզասերներ, հանրային հեռուստաընկերության եթերում կրկին բասկետբոլ է։ Շարունակվում է ԵԱՏՄ գավաթի խաղարկությունը և ամենավճռորոշ հանդիպումներն են մնացել երկրորդ տուրի։ Երկրորդ հանդիպումը քիչ անց կմեկնարկի Ուրարտու Վիվարո և Ցոր Բորիսվեն մրցավեճը։ Մի քանի ժամ առաջ ավարտվեց առաջին հանդիպումը։ Միմյանց հետ մրցեցին ռուսական Տուլայի Արսենալը,
Եվ Ատիրաու Բարսին Ղազախստանից շատ լարված պայքարում անցավ հանդիպումը եւ ամեն ինչ վճռվեց միայն վերջին վարկյաններին։ Ատիրաու Բարսին ձեռքից բաց թողեց հաղթանակը, Տուլայի Արսենալը հաղթանակ տոնեց 76-75 հաշվով։ Այսպիսով Տուլայի Արսենալը երկու խաղից հետո ունի 2 հաղթանակ, ինչ վերաբերում է այսօրվա մրցող թիմերին, ապա թե Ուրարտու Վիվառոն, թե Ցոր Բորիսբենը առաջին հանդիպումներում պարտություններ են կրել։ Ուրարտու Վիվառոն 74-78 հաշվով զիջեց ղազախական Բարսիին, իսկ հա Ցոր Բորիսբենը Տուլայի Արսենալից պարտություն կրեց 68-83 հաշվով, այնտեղ Արսենալի առավելությունը շատ ավելի զգալի էր ու այդ թիմը իրոք կարգով ավելի բարձր էր, քան Ցոր Բորիսբենը։ Այս խաղում շատ կարևոր է, որպեսզի Ուրարտու Վիվառոյի բասկետբոլիստները կարողանան հաղթել, հակառակ դեպքում արդեն պայքարել առաջին տեղի համար, գավաթի համար անհնար կլինի, այնպես որ հուսանք մեր բասկետբոլիստները բարելավվել են քաղաքացիությունը եւ կարողանան այսօր հաղթանակ տոնել։ Այո, հույսեր կան, քանի որ Ուրարտու Վիվառոն նախորդ խաղի երկրորդ, երրորդ եւ չորրորդ քառորդներում շատ լավ տպավորություն թողեց, եթե առաջին քառորդում լիովին զիջեց մրցակցին, պարզապես ահռելի առավելություն ուներ Բարսին 26-9, մյուս քառորդներում, բոլոր քառորդներում Ուրարտու Վիվառոն առավելության հասավ, թեև դա չբավականացրեց ընդհանուր հաջողության հասնելու համար։ Նման ելույթը մեզ հույս է տալիս այսօր ավելի լավ արդյունք ակնկալել։ Հարագորեն անդրադառնանք այն բասկետբոլիստային, ովքեր այսօր կարող են հայտնվել հարաբերակում եւ սկսենք հյուրերից Ցոր Բորիսբեն, համա 3 Բենջամին Դուդու, համար 6 Ֆեոդոր Կրիակով, համար 9 Դարոլ Հերնանդես Զենենկո, համար 10 Եվգենի Իվանով, համար 11 Արտյոմ Սեկուշենկո, համար 12 Սերգեյ Տատուր, համար 13 Անդրեյ Ագիենկո, համար 14 Դենիս Պաստուխով, համար 15 Ալեքսանդր Կոպաչև, համար 22 Վադիմ Պրոկոպենկո, համար 73 Արտյոմ Մալկով եւ համար 88 Ալեքսանդր Խարկեվիչ։ Գլխավոր մարզիչն է Ցոր Բորիսբենի Անդրեյ Կրիվոնոսը։ Ուրարտու Վիվառո, Դեշան Մետոքս, Վադիմ Բիչկով, Ժեկորի Փեյն, Թադե Քեշիշյան, Արբեն Կամաժ, Թոմաս Վարդանյան, Վարդան Բիդրոսյան, Գեորգի Պոդկոլզին, Արտյոմ Ալտունին, Շեյն Հենրի, Անդրեյ Կոստանտինով, Ալեքսեյ Ժուկանենկո, Մոնտի Բոյկինս եւ Ալեքսեյ Չիժենոկ, հիմա առաջին փորձը 3 միավորանոցի չի ստացվում եւ այնտեղ հաղթում։ Հաղթում արձակվելիս հնգյակների մասին խոսենք, ովքեր այս պահին հաղարապարակում են Ցոր Բորիսբենից Բենջամին Դուդուն, Եվգենի Իվանովը, Սերգեյ Տատուրը, Վադիմ Պրոկոպենկոն եւ Արտյոմ Մալկովը։ Մարտական կազմը դուրս եկել Ուրարտու Վիվառոյից Մետոքս, Քեշիշյան, Հերի, Ժուկանենկո եւ Բոյկինս եւ հետեւենք մեր թիմի առաջին գրոհին։ Միքայել Պողոսյանը հաղարապարակն այս պահին տրամադրել այն առաջատար բասկետբոլիստերին, ովքեր տոն էին տալիս նախորդ հանդիպմանը, հիմա չկարողացան մերոնք եզրափակել գրոհը։ Ցոր Բորիսբենն է փորձում եւ վրաշալի է գործում Ժուկանենկոն։ Այնտեղ շատ ակտիվ է Վադիմ Պրոկոպենկոն, հենց մեկնարկից հավականին խոստումնալից պայքարը ընդանում, սպասում ենք հետաքրքիր մրցավեջ եւ ամենակարևորը հաղթանակ Ուրարտու Վիվառոյից։ Եվ հիմա մեր առաջատարներից մեկն է գնդակով Մետոքս։ Շարունակում է գնդակով մնալ Մետոքսը։ Բոյկինս, Թադե Քեշիշյանը սպասում է փոխանցման, Բոյկինս չի ստացվում, բայց Քեշիշյանն այստեղ է, գնդակն էլ մրցակցինն է։ Թադե Քեշիշյանը նախորդ հանդիպման հերոսն էր, թեև պարտություն կրեցինք, սակայն մրցավեճի ամենաարդյունավետ բասկետբոլիստ ճանաչվեց Թադե Քեշիշյանը, 19 միավոր վաստակեց։ Մալկով, շատ լավ է գործում Մալկովը, հիմա 3 միավորանոցի փորձ եւ Եվգենի Իվանովը առաջին 3 միավորն է բերում Ցոր Բորիսբենին։ Բացվեց հաշիվը, 0-3 է Թադե Քեշիշյան, սպասում է թիմակիցների աջակցության, այնտեղ Բոյկինսն է, սակայն Քեշիշյանը որոշում է Իկտուրին վճռել այս գրոհը։ Բրավո! Շարունակում է փայլել այս բասկետբոլիստը, նախորդ հանդիպումից մնացել են լավագույն կարողությունները։ Խախտում Մետոքսի կողմից 1-1 խախտումներով կատարել հավասարությունը այս պահին
Քեշիշյանն է պայքարում։ Սերգեյ Տատուր։ Հիմա կփորձի Հերնանդեսը եւ չստացվեց, խանգարեցին նրան, բայց կոպից սխալ եւ երկու միավոր է վաստակում մրցակից Արտյոմ Մալկովը։ Երկու միավոր է բերում իր թիմին, նման սխալների արկե չպետք է թույլ տալ պաշտպանությունում, մրցակիցը կպատժի Թադե Քեշիշյան։ Քեշիշյան Շուկանենկո Բոյկիս ստացվեց եզրափակել գրոպ, բայց Մինդակը շարունակում է, ոչ, խաղի կանոնների խախտում է թույլ տալիս մրցավարը եւ երկու տուգանային նետում կիրականացնի Դուշան Մետոքսը։ Եվ հիմա հնարավորություն ունենք հաշիվը հավասարեցնելու, առաջին փորձը Մետոքսի, ստացվում է մեկ միավոր եւ հիմա երկրորդ նետումը կիրականացնի այս բասկետբոլիստը, շատ սառնասիրտ է եւ ուսանք այս անգամ էլ դիպուկ կգտնվի, այդպես էլ կա։ Հաշիվը հավասար է 5-5։ Մեկնարկային լարվածությունը հաղթահարված է։ Դուդու Հարկևիչ, Ալկով եւ հրաշալի է Ժուկանենկոն, բայց խախտում է կանոնները եւ երկու տուգանային նետում ձերքին հարված է ամեն դեպքում։ Եվ հիմա տուգանային նետումները արդեն Սոր Բորիս Վենի կատարմամբ, Եվգենի Իվանով, որը 3 միավոր բերեց իր թիմին նախորդ գրոներից մեկի ժամանակ, հիմա տուգանային նետում է իրականացնում եւ առաջին նետումը դիպուկ է։ Երկրորդ փորձը եւ սա էլ ճշգրիտ է։ 5-7 Շուկանենկո Բոյկիս, Իվանովը պայքարում է, Բոյկիս եւ փորձեց ավելացնել այնտեղ Հերին, սակայն չստացվեց, իսկ հիմա պաշտպանությունում է հարկավոր աշխատել։ Այստեղ է շատ լավ են գործում Հենրին եւ Ժուկանենկոն եւ թույլ չտվեցին, կրկնապատկերն ենք տեսնում Վադիմ Պրոկոպենկոն փորձեց շրջանցել Զամբյուղը եւ հետո ուղարկեց ցանցի մեջ գնդակը, բայց մերոնք աչալուրջ էին։ Մետոքս, Մետոքս Հերին այնտեղ սպասում է փոխանցման, Բոյկինս միգուցե ինքնուրույն եզրափակի, ոչ, Թադե Քեշիշյան, Բոյկինս, Մետոքս, ոչ, չի ստացվում եւ արագակը գրուի անցնում մրցակիցը։ Դուդու 3 միավորանոց, ստացվում է 5-10, ավելանում է Բորիս Վենի առավելությունը։ Բոյկինս, Թադե Քեշիշյանին թվաց, թե դիպչել է մրցակցի ձեռքին գնդակը, բայց մրցավարն այլ կարծիքի է։ Հիմա շատ ուշադիր կգործեն Թադե Քեշիշյանի այդ պայքարում, հաստատ եւ նախորդ հանդիպումից են եզրակացություններ արել եւ այս հանդիպման մեկնարկից, որ Քեշիշյանը 3 միավորանոց նետումները շատ լավ է կատարում։ Խլում են գնդակը եւ Ժուկանենկո, ինչու է ավելի արագ։ Դուդուի 3 միավորանոցը հստակ է։ Հիմա ռոպեական ընդմիջում եւ 13-5 հաշվով առավելության է հասնում այս պատրությամբ Ցոր Բորիս Վենը։ Չի կարելի ասել, որ մրցակիցը ունի առելի առավելություն, պարզապես իր հնարավորությունները կարողանում է միավորների վերածել, իսկ վերջին գրոհի ժամանակ մեր բասկետբոլիստի կոպիտ սխալը պատճառ դարձավ, որ մրցակիցը միավորներ վաստակի։
Ավարտված է հոպեական ընդպիչումը։ Բասկետբոլիստները վերադառնում են խաղահրապարակ։ Մետոքս, Բոյկինս, Արտյոմ Ալտունին, Շեյմ Հենրի եւ Թադե Քեշիշյան։ Ժուկանենկոյի փոխարեն Ալտունին։ Հենց նախորդ դրվագում Ժուկանենկոյի սխալներ ամենայն հավանականության պատճառը, որ փոխանիվեց այդ բասկետբոլիստը եւս մեկ անգամ գրոյի սկզբնական հատվածում սխալ ենք թույլ տալիս։ Դուդու Պակևիչ, պետք է փակել Զամբյուղը եւ պահում են գնդակը խաղարապարակում։ Քեշիշյան, Մետոքս, Մետոքսը ցույց է տալիս, որտեղ բացվեն թիմակիցները։ Բոյկինս, Մետոքս, Հերի, նախորդ խաղի լավագույններից մեկը, Քեշիշյան, ընտրեց նետելու պահ, բայց հարմար պահը չգտավ եւ Բոյկինս 3 միավոր 8-13։ Հիմա էլ Ալտունինը տիրում է օղակից, ետ եկած գնդակին պահել է, պետք, ոչ, ցավոք։ Մետոքսը չկարողացավ պահել գնդակը հարաբարակում։ Պրսակցի կազմում Անդրեյ Ագենկոն ներգրավեց պայքարը, ինչպես նաև Էրնանդես Զինենկոն։ Եվ ինչքանով կփոխվի մրցակցի խաղը, հիմա կտեսնենք։ Արտյոմ Մալկով, Արկևիչ, եւ գնդակը մերն է լինելու, իհարկե։ Փոխարինման մտնելուց անմիջապես հետո Հերնանդեսը սխալ թույլ տվեց։ Բոյկինս, Հենրի, թողնում է Մետոքսին գնդակը, Բոյկինս, նորից Հենրի, եվ մի փոքր չբավականացրեց, մոտ էինք այստեղ երկու միավոր վաստակելուն, իսկ հիմա մրցակիցն է անցել գրոհի, Ագենկո, 3 միավորանոց, բարեբախտաբար գնդակը չի հայտնում Զամբյուղում եւ խախտում։ Իհարկե Պաստուխովը կոշտ դիմավորեց Մոնտի Բոյկինսին, թափեր հավաքել Բոյկինսը եւ մրցակիցը նրա հետևից դժվար թե հասներ, հետեւաբար ստիպված էր խախտել կանոնները ու խափանել գրոհը։ Շեյն Հերի, Մետոքս, Բոյկինս, հրաշալի է։ Վերգտել էին խաղամոնտի Բոյկինսը, նախորդ խաղում սխալները շատ էին, վաստակած միավորները քիչ, իսկ այսօր առայժմ փայլում է Ագենկո եւ Շեյմ Հենրի։ Իսկ հա 3 միավորանոցը հստակ է իրացնում Խարկևիչը։ Մրցակցի մոտ այդ 3 միավորանոց նետումները բավականին լավ են ստացվում, հիմնականում դիպուկ են գտնվում, մեր բասկետբոլիստները պետք է ամեն ինչ անեն, թույլ չտան այդպիսի նետումներ իրականացնել, որպեսզի մրցակիցը չվաստակի։ Միավորներ Ալտունին, Բոյկինս, Մոնտի Բոյկինս, Ալտունին եւ հիմա Էրնանդես դե բլոկ շոթ իրականացնում, բայց խախտումը ակնհայտ էր եւ 2 տուգանային։ Արտյոմ Ալտունինը հնարավորություն ունի կրճատելու հաշվի տարբերությունը, իսկ մինչ այդ փոփոխություն է պատրաստվում, առաջինը հստակ էր։ Ժեքորի Փեյնը կմտնի խաղահրապարակ, քիչ անց կտեսնենք թե ում փոխարեն։ Ոչ, այս նետումը մեզ միավոր չի բերում, իսկ հիմա մրցակիցն է անցնում գրոհի։ Պարկևիչը խաղում է Հերնանդեսի հետ, Մալկով, նորից Հերնանդես, 3 միավորանոցի փորձ ստացվեց, Բոյկինս եւ դուրս է գալիս այս շրջապակումից ամեն դեպքում այո։ Սա 5-րդ խախտումներ Ցոր Բորիսվենի եւ 2 տուգանային նետում հիմա կիրականացնի
Poikins-ը, Թադե Քեշիշյանը փոխարինվեց եւ նրա փոխարեն եւս մեկ հզոր ուժում էր թիմի համար Ժեկորի Փեյն։ Առաջինը չստացվեց Poikins-ի կատարմամբ։ Ուսանք երկրորդը կստացվի։ Poikins երկրորդը հստակ էր։ Արկևիչ, Ագենկո, պետք է տիրել գնդակին, օղակից ետ եկած չի ստացվում, Արկևիչ, Արկևիչ, խլում են գնդակը մեր բասկետբոլիստները, և Արտյոմ Ալտունինը, Հոտքին, երկու տուգանային միավոր նետում չի լինի այս անգամ, խաղթում չկար, պարզապես գնդակը դիպավ մրցակցի ոտքին, Poikins, Շեյմ Հենրի, Հետոքս, Քորի, Poikins, գուցենի քտուրույն, երեկ միավորանոս, և կրկի Poikins! 16-16 հաշիվ նավասար է այս պահին, Խարկևիչը միայնակ է շարժում, իսկ Քորին որոշեց խախտել կանոնները։ Երկու պլյուս մեկ։ Արբեն Կամաժը մտնում է խաղահրապարակ Հենրի փոխարեն, տուգանային նետումներ։ Շատ արագ կերպով Ցոր Բորիսվենը կրկին առաջ անցավ հաշվի մեջ, հիմա կարող է ամրապնդել առավելությունը։ Խարկևիչ հստակ էր։ 2 րոպե 25 վայրկյան առաջին քառորդի ավարտին, 16-19, Ալտունին, Մետոքս, Poikins, Արբեն Կամաժ և Ժաքորի Փեյն, մեր հնգյակը հետևյալ տեսքներ, Poikins, Մետոքս, Poikins, երեկ միավորանով հրաշալի է, ինչ անում այսօր Poikins-ը, գերազան ստպավորություն է թողնում, եթե ստացվում է, ուրեմն ստացվում է, և խաղթում, իհարկե, իրեն հիանալի է զգում այս բասկետբոլիստը, և խաղի թելը բռնել է ու այդպես էլ տանում է, երեկ միավորանոց նետումները համարյա բոլորը դիպուկ են լինում։ Կրկին Poikins, արդեն առաջին քառորդում 13 միավոր է վաստակել Poikins-ը, Քորի, Մետոքս, փնտրում են հիմա Poikins-ին, իսկ Մետոքսը ինքը փորձեց հիմա երեկ միավորանոց նետում իրականացնել, դիպուկ չէր։ Խարկևիչ, նում էիք տրույն, և գերազանց գործեց, հաղթում էին պահանջում, Ցոր Բորիսվենի պահեստայինների նստարանին նստած բասկետբոլիստներ և երկե գլխավոր մարզիչ, հիմա կրկնապատկերը տեսանք, շատ հանգիստ Խարկևիչը ներխուժեց և դրեց գնդակը զամբյուղում, շատ բուրըն արձագանքեց այս գրոհին, Ցոր Բորիսվենի պահեստայինների նստարանը, և հիմա մրցավարը հրհանգում է ավելի հանգիստ լինել և հնարավորինս կորեկտ պահել պահեստայինների նստարանին, իսկ հիմա Ուրարտու Վիվարոյի գրոհի ժամանակն է եկել, Մետոքս, Ժաքորի Փեյն, կրկին Մետոքս, Poikins, միայնակ է Poikins-ը շարժվում և դուդում պակեց հարվածի ճանապարը, Ռուբեն Կամաժ, Մետոքս, Poikins, ստացել է, բայց այս անգամ ոչ, զգաց Poikins-ը, որ երեկ միավորանոցներ հետ խնդիր չունի, բայց այս անգամ չստացվեց, Խարկևիչ,
ամեն ինչ անում էինք դյուրույն եւ պաշտպանությունում լավ չգործեցինք։ Չափից դուրս շատ ազատություն ուներ մրցակից այս դրվագում Payne Metox Երկու միավոր է կա 21-23 Արագորեն Բորիսվենն անցնում է եւ Դուդուին գլխին դիպավ գնդակը այլապես հուսափել երկու միավորից չէր ստացվի իսկ հիմա Բոյկինսը հրաշալի է գործում օղակի տակ Բոյկինսը ամենուրեք է այսօր փայլում կրկին Բոյկինս ինչ գորոշի այստեղ Ջեքորի Պեյն Պեյն եւ իանալի է Եմ մենք հիմա առաջին քառորդը կարող ենք ավարտել հավասար պայմաններում, եթե այս գրոհը արդյունավետ չավարտի մրցակիցը։ Ոչ։ Հավասար 23-23 առաջին քառորդից հետո։ Հերկնապատկերն ենք տեսնում Բոյկինսի 3 միավորանոց նետում, շատ են 3 միավորանոց նետումները առաջին քառորդում։ Բոյկինսը այնքան Եղեցիկ եւ դիտարժան գործողություններով է աչքի ընկել առաջին քառորդում, որ եթե դիտենք բոլոր դրվագները, ապա շատ երկար կտևի։ Բոյկինսը 13 միավոր է հաստակել առաջին քառորդում, ինչպես նշեցի, երկու անգամ տիրել է օղակից հետ եկած գնդակին եւ մեկ անգամ ասիստ է իրականացրել։ Իսկ ամրցակցի կազմում ամենաարդյունավետը Դուդուն է 6 միավորով, 6 միավորը վաստակ է նաև Արտյոմ Մալկովը։ Ինչ վերաբերում է Ուրարտու Վիվարոյին, ապա այստեղ Մոնտի Բոյկինսը իհարկե ամենաարդյունավետն է, 13 միավոր է վաստակել, 4 միավոր ունի Դեշան Մետոքսը եւ ես 3 միավոր Թադեքեշիշյանը։ Եթե համեմատենք նախորդ հանդիպման հետ, այն ժամանակ Ուրարտու Վիվարոն առաջին քառորդից հետո 9-26 հաշվով էր պարտվում Բարսին, այնտեղ շատ վատ մեկնարկեց մեր թիմը, իսկ այսօր պատկերը այլ էր, այսօր հավասար բասկետբոլ է ընթանում եւ Ուրարտու Վիվարոն արժանի դիմադրություն է ցույց տալիս եւ կան նախադրյալներ, որ նաեւ հաշվի մեջ առաջ կանցնի շատ մոտ ապագայում։ Ավարտված է Ընդպիչումը Հատե Քեշիշյանը վերադառնում է խաղահարապարակ։ Հետո Սալտունին Քեշիշյան Արբեն Կամաժա Քորի Փեյն։ Քորի Քեշիշյան Աղում է Բոյկինսի ուղությամբ չի ստացվում, Կարբեն Կամաժ, իհարկե երկու միավորը մերն է։ Ալտունին։ Եթե չեմ սխալվում, առաջին անգամ այս խաղում հաշվի մեջ արջևում ենք մենք։ Մալկով։ Հարկավոր է պահպանել այս առավելությունը։ Եվ Եվգենի Իվանովը նույնպես իրեն գերազանց է դրսևորում։ Արագորեն անցնում են գրոհի երկու միավոր։ Կարբեն Կամաժ 27-25 Դուդու Չքան ակտիվ են մեկնարկել թիմերը Քորին է Տիրում օղակից հետ եկած գնդակին Եվ Երկու դուգանային իրականացնի Բոյկինսը Մեկ դուգանային նետում Մրցակցի պայստային 9-ից տարինց անընդհատ դժգոհություններ են եւ Դա արդեն ազդում է Ծոր Բորիսվենի խաղի հենց արդյունքի վրա, Բոյկինսը Ֆրիպեց առաջին անգամ Եվ հիմա եզրից Կարծես հոգնել է Բոյկինսը եւ Միգուցե հիմա փոխարինվի։ Այո, նկում է խաղահարապարակը եւ վերադառնում է Դեշան Մետոքսը։
Քորի։ Իվանովն է Քորի դիմաց։ Արբեն Կամաժն է առած գնդակի պայքար մղում։ Մետոքս։ Մերն է գնդակը։ Հադեք Քեշիշյանն է շտապում եզրից խաղի մեջ մտցնելու համար։ Քեշիշյան, Կամաժ, Շեքորի, Փեյն, Փեյն, ափսոս, ամեն ինչ լավ էր արել, Շեքորի Փեյնը վերջին պահը միայն բախտը երես տեկեց, Եվգենի Իվանով, վտանգավոր է այս բասկետբոլիստը անչափ, Մետոքսը շատ լավ է գործում, և բերում է, Մետոքս, և այնտեղ դուդուն է, բլոքշոտ, գրանցում իր անվան դիմաց, այստեղ էլ Թադեյ Քեշիշյանն է հրաշալի խաղում, երկու միավորը դե Ալտունին, իհարկե։ Իհարկե, սա Ալտունինի համար առանձնապես խնդիր չէր։ Ունենք բավականին շոշափելի առավելություն այս պահին։ Ընդմիջում, եվրոպեական ընդմիջում հիմա մարզիչները հերթական հնարավորություն ունեն կարճ այս ժամանակում ինչ-որ խորհուրդներով, ցուցումներով տրամադրելու իրենց բասկետբոլիստներին, ժամանակը քիչ է, իսկ ասելիքը շատ, սակայն պետք է հասցնել։ Հիմա պարզապես վայել ենք այս պարային համարը։ Հիմա եկավ մարզական պայքարի ժամանակը, բասկետբոլիստները վերադառնում են, շտեսնեմ ընթանում է երկրորդ քառորդը և Ուրարտու Վիվարոն առաջ է անցել հաշվի մեջ 29-25. Հենին վերադառնում է հաղահրապարակ, հրցակցի կազում Վադիմ Պրոկոպենկոն է, դուդուն Սերգեյ Տատուրը, Պաստուխովը և իհարկե Եվգենի Իվանովը շտացվեց նետումը և ողակից ետ եկած գնդակին տիրում է Շեյմ Հենրին, Շաքորի Փեյն։ Առանց գնդակի տեղաշարժվում են թիմակիցները, փորձում ազատ տարածություններ դուրս գալ, Հենրի, Հենրի, և միանգամից երկու փոփոխություն է նախապատրաստել մրցակցի գլխավոր մարզիչը։ Խաղահրապարակ են դուրս գալիս Էրնանդես Զինենկոն և Արտյոմ Մալկովը։ Թադեյ Քեշիշյան, Մետոքս, հակեցին ճանապարհը, այս նետումը նպատակին չհասավ, Հենի պայքարում է մինչև վերջ և ավելորդ քայլ։ Ոչ, երկու տուգանային նետում խախտում էր տեղի ունեցել Հենրիի հետ պայքարում, մրցավարը իվերջով արձանագրում է կանոնների խախտում, սկզբնական հատվածում անհամաձայնություն եղավ երկու մրցավարների միջև։ Իսկ հիմա Հենրին կարող է միավոր բերել, առաջին փորձը հաջողություն չի ունենում։ Եվ հիմա ունի երկրորդ հնարավորությունը Շեյն Հենրին, նախորդ խաղի լավագույններից մեկը, և այսօր է լավ տպավորություն է թողնում, այո, 30-25։ Մրցակցի կազմում այս պահին խաղահրապարակում երկու ամենաբարձրահասակ բասկետբոլիստներն են, Պրոկոպենկոն և Էրնանդեսը, համապատասխանաբար 208 և 207 սանտիմետր հասակ ունեն։ Երեք միավորանոցը հրաշալի է իրացնում Տատուրը և կրճատում տարբերությունը, Փեյն,
Ժեքորի Փեյն, որտեղ են թիմակիցները, այստեղ Թադե Քեշիշյանն է, երեք միավորանոցը, դիպուկ չի ստացվում կրկին, Քեշիշյան, Փեյն, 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 երկու միավորը կա, 32-28, Թորի Շեյն համագործակցությունը կարող եք նկատել, որ շատ լավ է ստացվում, պահում են գնդակը դաշտի սահմաններում, Արտյոմ Մալկով, երեք միավորանոց, ոչ դիպուկ չեր. Կամաժ, Մետոքս, Թադե Քեշիշյան, եվս մեկ փորձ, երեք միավորանոցի, Հերին ավելացնում էր այնտեղ ուղակի տակ, բայց արդյունք չեղավ դրանից. Իսկ այստեղ ծածրահասակ Քորին է խաղում, Արբեն Կամաժի հետ, Քորի Երկ է! Երկ է! Երկ է! Անում էտա! Իշկան հզոր է Շեյներին, յուրաքանչյուր իրավիճակում ելք գտնում է և իր թիմին բերում միավորներ. Հերնանդես, երկու պլուս մեկ, երկու միավորը հաշվում է մրցավարը և ևս մեկ տուգանային նետում. Հոպոխություններ, Բոյկինսը վերադարնում է, խաղարապարակ Թադե Քեշիշյանի փոխարեն։ Մի փոքր հանգստացավ, շունչ քաշեց Բոյկինսը, իսկ հիմա փորձի առավելագույնը անել խաղարապարակում, մինչ այդ տուգանային նետումներ։ Հերնանդես, ստացվեց, բայց հնդակով Տատուրն է, Տատուր, Մալկով, Ագենկո, ավելորդ քայլ, Մալկովի կողմից և մրցավարը գնդակը անցնում է Ուրարտու Վիվարոյին։ Փոքրիկ առավելություն ունենք այս պահին, սակայն 4 միավորը ոչինչ է բասկետբոլում, պետք է զարգացնել աջողությունը, Շեյն Հենրի, Հենրին հիմա աջակցություն է պետք թիմակիցներից, Բոյկինս, Հենրի, և խախտում երկու տուգանային նետում կիրականացնի Շեյմ Հենրին։ Եվ իշկան լավ համագործակցեցին այնտեղ միմյանց հետ մեր բասկետբոլիստները։ Շադրություն, առաջինը չի ստացվում։ Սա Հենրից չեր, Հենրին սովորաբար դիպուկ է գտնվում տուգանային նետումների ժամանակ։ Երկրորդը նույնպես չի վիրացնում և Տատուրը շարժվում է առաջ, երեք միավորանոց, դու երկու հնարավորություն ունենք, չօգտագործեցինք և մրցակիցը երեք միավոր է վաստակում և հասցնում նվազագույնի տարբերությունը։ Մհերին ամեն ինչ կանի սխալը ուղղելու համար, Քորի, Քորի, իհարկե, այսա Քորին է, փայլուն վարպետություն ունի, մեկ տուգանային Քորին, իրացնի Ալտունինը վերադարձավ խաղահրապարակ Արբեն Կամաժի փոխարեն։ Հստակ է, 37-33, ինչքան հանգիստ է ամեն ինչ անում այս բասկետբոլիստ, իմ այլ խլեց գնդակը, ինչքան հանգիստ խլեց նաև Շենի, դանք էին սպասում Հենրից, այո, երկ է հանեց գնդակը պարզապես Սամբյուղի մեջից և կրկնապատկերը տեսնենք, հաշվում է մրցավարը, փոփոխություն կրկին տեղի ունեցավ Հենրի փոխարեն Վադիմ Բիչկով, բայց հիմա կլինի հերթական ռոպեական ընդմիջումը և հերթական պարային համարը։ Otro, pero no.
Եվ այսպես 5 րոպեից մի փոքր քիչ ժամանակ է մնացել երկրորդ քառորդի ավարտին, Ուրարտու Վիվարոն առավելություն ունի 39-33 հաշվով, շատ ցանկալի կլինի, որ այս քառորդը ավարտենք հաղթողի դերում, որից հետո ավելի հեշտ կլինի հանդիպան մնացած ժամանակահատվածում, հիմա վայելում ենք լավագույն դրվագները, քորի այս գերազանց գործողությունը, նաև մրցակցի 3 միավորանոց նետումը, Էրնանդես Զինենկոյի, եւ հանդիպումը վերսկսված է միանգամից գրոհի անցնում ծոր Բորիս Վենը, Մալկով Հաղթում, Մետոքսի կողմից, սա Մետոքսի երկրորդ անհատական խաղթումն էր, Միքայել Պողոսյանը անընդհատ ցուցումներ է տալիս իր բասկետբոլիստերին, Մալկով, 3 միավորանոցի փորձագենկով, չի ստացվում, եւ ողակից ետ եկած գնդակին տիրում է Մետոքսը, գնում առաջ, անկանխատեսելի բասկետբոլիստ է Մետոքսը, հզոր տեխնիկա ունի, նրա գործողությունները կանխատեսել հնարավոր չէ պարզապես, Ալտունին, եւս մեկ փորձ, երկու տուգանային ստիպած էին խախտել կանոնները, առաջին անգամ այս խաղում խաղարապարակում է հայտնվել նաև Վադիմ Բիչկովը, եւ իմ Արտյոմ Ալտունին հնարավորություն մեծացնելու առավելությունը, ուշադրություն, առաջին փորձը ստացվեց, հետաքրքիր է, նախորդ անգամ հերին էր վրիպում, հիմա էլ Ալտունինը, գոնե այս անգամ պետք է դիպուկ գտնվել, եւ վերջապես փոփոխություն Թադեք Եշիշյան, Թեշան Մետոքսի փոխարեն, Մալկով, Հերնանդես, դու Հերնանդես, եվ հրաշալի է գործում ուղակի տակ Ալտունինը, շարունակությունը պետք է ավելի հստակ լինի, այո Ալտունին, Շաքորի, Ալտունին գերազանց է, ինքը սկսեց, ինքը եզրափակեց, գերազանց, Ագենկո, դու թույլ չեն տալիս 3 միավորանոց նետում կատարի, փոխանցում հետ, եւ Էրնանդես Զինենկոն կրճատում է հաշվի տարբերությունը, Ալտունինն է փոփոխություն խնդրում, Կրկին մրցակցի կազմից բողոքներ մրցավարության հանդեպ, չեն դադարում բողոքել, բայց մրցավարը չի կարող երկար հանդուրժել, Մալկով, Ագենկով, Տատուր միջին գոտուցնոտում, եւ ռոպեական դադար է վերցնում Միքայել Պողոսյանը, Տատուրի հետ պայքարում էր Փեյնը, բայց նա ցածրահասակ է, եւ այս պայքարի ժամանակ կար անհավասարություն, մրցակիցը իրոք ուներ առավելություն, դժվար էր դիմագրավել նրան, ահա այս դրվագում տեսեք իր երկար ձեռքերը օգտագործեց Սերգեյ Տատուրը, եւ հիմա հաշիվը 42-38 է, ամեն դեպքում առավելություն ունենք 4 միավորի, երկրորդ քառորդի ավարտին էլ մնացել է 3 րոպե 6 վայրկյան խաղաժամանակ, շարունակում է ամենաարդյունավետը երկու թիմերի կազմում մնալ, Հոնտի Բոյկինսը 13 միավորից ավել առայժմ նրան չի հաջողվել վաստակել, իսկ մրցակցի կազմում ամենաարդյունավետն է Դուդուն, վերջինս վաստակել է 9 միավոր, 3 անգամ տիրել է հողակից ետ եկած գնդակին, և 1 ասիստ է իրականացրել, վերադառնում են
Բասկետբոլիստները խաղահրապարակ Վադիմ Բիչկով, Թադե Քեշիշյան, Հենրի Քորի եւ Բոյկինս։ Մեր հնգյակն այսպիսի տեսք ունի։ Թադե Քեշիշյան, Շակորի Պեյն, Պեյն ընթանում է առաջ, թիմակիցները տարածություն են բացում նրա համար, Պեյն, Բիչկով, Քեշիշյան, Բիչկով, շատ լավ է գործում, ափսոս եզրափակումը չստացվեց, շատ լավ տեսավ թիմակցին, Քեշիշյան, ափսոս եզրափակիչ հատվածում, լավ չգործեց նրա թիմակիցը, Տատուր, խաղում է Մալկովի հետ, միջին տարածությունից նետում եւ Քորին տիրում է ուղակից ետ եկած գնդակին եւ հիմա շտապում է Քորի, Քեշիշյան երեք միավորանոց, ստացվեց, իսկ հիմա ազատ գոտիներ կան մեր պաշտպանությունում, որը մրցակիցը փորձում է օգտագործել, այս նետումը նպատակին չի հասնում, Քեշիշյան, շարժվում է առաջ Քեշիշյանը, Վադիմ Բիչկով եւ Հերնանդեսը հերթական բլոկ շոտն է իրականացնում այս խաղում, 207 սանտիմետր հասակ ունի, եւս մեկ անգամ հիշեցնեմ այս բասկետբոլիստը եւ նրա հետ շատ դժվար է պայքարել օղակի տակ, Արտյոմ Մալկով, բարեբախտաբար դիպուկ չեր նրա նետումը, Քեշիշյան, ուժեղ է Քեշիշյանը, լավ չհաշվարկեց թիմակցի դիրքը, նաեւ փոքր շտապեց, Ալտունինն է վերադառնում խաղահրապարակ, Հարկևիչ, խլում է Քեշիշյանը գնդակը, Թադե Քեշիշյան թողնում է Բոյկինս, Քեշիշյանը ամեն ինչ արեց եւ թողեց, որ թիմակիցը եզրափակի, Բոյկինսը, Բոյկինսը խնդիրներ ունի, կարծես թե ազդրի հետ կապված, Ալկով, Տատուր, երեք միավորանոց, չի ստացվում, Շակորի Պեյն, համփույթ գործեց Քորին, եւ ավելորդ քար, խաղահրապարակ է մտնում Ուրարտու Վիվարոյից Անդրեյ Կոստանտինովը, եթե չեմ սխալվում, առաջին անգամ այս հանդիպման ընթացքում եւ փոխարինում է Մոնտի Բոյկինսին, ինչ որ անհանգստություն ուներ ազդրի հատվածում, հուսանք ամեն ինչ կարգին կլինի, Շեյն Հենրի, 46-38 ավարտվում է երկրորդ քառորդը, նույնպես 45 վայրկյան խաղաժամանակ, Հերնանդես, Հարկևիչ, Պրոկոպենկո, Տատուր, Հարկևիչ, Քեշիշյան, չկարողացավ պահել Քեշիշյանը գնդակը խաղահրապարակում, Արտյոմ Մալկով, երեք միավորանոց, բայց զգացում էր, որ այս նետումը նպատակին չի հասնի, շատ թույլ էր կատարված, Կոստանտինով, Քեշիշյան, Թադե Քեշիշյանը պահում է գնդակը, եվ երկու տուգանային միավոր ոչ, ընդակը պարզապես մեր բասկետբոլիստների մոտ է շարունակում մնալ, Շեյների, անկասելի է Հենրին, ինչ կարող է սանել, եթե նրա խաղը ստացվում է,
վնասազերծել հնարավոր չէ, իսկ հիմա բարեբախտաբար գնդակը չհայտնվեց զամբյուղում եւ ավարտված է նաեւ երկրորդ քառորդը 48-38 10 միավորի առավելություն ունենք։ Այսպիսով երկրորդ քառորդն ավարտվեց, մի փոքր հանգստանանք եւ շարունակենք մեր ռեպորտաժը։
Պարոն Պողոսյան, Ուրարտու Վիվարոն հաղթում է առաջին երկու քառորդներից հետո, ինչ տպավորություններ ունեք հանդիպման առաջին հատվածից։ Մենք շատ ուրախ ենք, որ Ուրարտու ակումբը կարողացավ վերջապես ցուցադրել այն խաղը, որը մենք իրանցից սպասում էինք եւ երեքի առաջորդվա խաղին եւ այսօրվա խաղից ես կկապեմ անհաջողությունը, որը տեղի ունեցավ առաջին քառորդում մեր առաջին մեկնարկային խաղին, երևի նրա հետ, որ շատ մեծ ճտագնապի ենթարկվան մեր խաղացողները առաջին քառորդում, ասեմ, որ մենք պարտվել ենք միայն առաջի քառորդը Ղազախստանի թիմի խաղի հետ, երեք քառորդում հաղթանակ ենք տարել։ Այսօր ամեն ինչ կորցված չէ, այսօր էլ գիտեք, որ Ռուսաստանի թիմը հաղթեց Ղազախստանի թիմին եւ մենք շանսերը դեռ չենք կորցրել այս գավաթը տունը թողելու համար։ Հերթական հանդիպումն է մրցաշարի արդեն կեսից շատը, կարելի ասել, անցել է։ Եթե գնահատեք, մրցաշարը արդարացնում է ձեր սպասելիքները։ Իհարկե արդարացնում է։ Ես օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել հանրային հեռուստատեսությանը, որը աջակից եղավ մեզ այս նախաձեռնությանը։ Մեծ բասկետբոլային տոն է Հայաստանում, դուք տեսնում եք ինչ ոգևորությամբ են մեր երկրպագուները ընդունում այս առաջնությունը եւ Ուրարտուի բոլոր խաղերը։ Ես շատ ուրախ եմ այս ամենի համար, նույնիսկ ասեմ երջանիկ եմ։ Մրցաշարի մեկտարկից առաջ դուք նշում էիք, որ այս մրցաշարը ցույց կտա Ուրարտու Վիվարո իրական ներուժը, քանի որ ուժեղ մրցակիցների հետ է հանդիպում։ Հիմա ինչ որ կերպ կարող եք ամփոփել, ինչ տեղում է հիմա Ուրարտու Վիվարոն եւ ինչ մակարդակի վրա է գտնվում։ Ինձ թվում է բոլոր 4 թիմերը, որը ներկա են այս գավաթի խաղարկությանը, գրեթե հավասար ուժերով են ելույթներում։ Բելարուսիայի թիմը երևի մի քիչ ավելի շատ է զիջում մնացածին, բայց ամ պատճառով, որ հիվանդության պատճառով նրանց ամերիկյան խաղարկողը չի եկել Երևան, չի ժամանել, երևի մի քիչ թույլ է Բելարուսիայի թիմը, բայց մնացածը գրեթե հավասար մակարդակ են ցույց տալիս այս գավաթի խաղարկությանը։ Եվ պարոն Պողոսյան, հանդիպումը քիչ անց կվերսկսվի, ինչ կանխատեսում ունեք այս խաղի վերաբերյալ։ Ես աշխատում եմ կանխատեսումներ չանել։ Ես ուղղակի մաղթում եմ մեր թիմին առաջին հաղթանակ այս մրցաշարում, որը թույլ կտա վաղը հնարավորություն ունենալ պայքարել գավաթի համար։ Շնորհակալություն, հաղթանակ մաղթենք մեր թիմին։ Հարգելի հեռուստադիտողներ, ավարտվում է մեծ ընդմիջումը։ Բասկետբոլիստները վերադառնում են խաղահրապարակ։ Այս պահին խաղահրապարակում Ֆոր Բորիս Ֆենի կազմում կգտնվեն հետևյալ բասկետբոլիստները՝ Կարոլ Հերնանդես Զենենկոն, Սերգեյ Տատուրը, Բենջամին Դուդուն, Վադիմ Պրոկոպենկոն եւ իհարկե Արտյոմ Մալկովը։ Մեր կազմը ունենա հետևյալ տեսքը. Շեյմ Հենրի, Թադե Քեշիշյան, Դեշան Մետոքս, Արտյոմ Ալտունին եւ Մոնտի Բոյկինս։ Բոյկինսի մոտ արդեն ամեն ինչ կարքին է, եթե երկրորդ քառորդի վերջնամասում նա որոշակի ցավեր ուներ ազդրի հատվածում, ապա հիմա ամեն ինչ կարքին է եւ սկսվում է երրորդ քառորդը։ Ֆոր Բորիս Ֆենի բասկետբոլիստներն են գնդակով Հերնանդես, Մալկով, նորից Հերնանդես, երկու միավորանոց նետում, չի ստացում, Թադե Քեշիշյանը տիրում է ուղղակի ետ եկած գնդակին, Քեշիշյան, Մետոքս, ամենաարդյունավետ բասկետբոլիստը երկու թիմերի կազմում, առաջին երկու քառորդներից հետո Մոնտի Բոյկինսն է վաստակել 15 միավոր, երկու անգամ տիրել է օղակից ետ եկած գնդակին եւ 3 ասիստ է իրականացել։ Հիմա Մետոքսը շատ լավ է գործում, Բոյկինս, բայց ավելորդ քայլ Մետոքսի կողմից եւ գնդակը մրցակցինն է։ Հերնանդես, Մալկով, նորից Հերնանդես, Դուդու, Պրոկոպենկոն խաղում է Մալկով հետ, Հերնանդես 3 միավորանոց նետում եւ Մետոքսը տիրում է օղակից ետ եկած գնդակին, խախտում Պրոկոպենկոյի կողմից, զարմացած է
Մրցակցի բասկետբոլիստը կրկնապատկերն ենք տեսնում այո, Մետոքսը երբ տիրեց գնդակին, Պրոկոպենկոն հրեց վերջինիս։ Ռադեկ Եշիշյան։ Գնդակով մնում է Թադեկ Եշիշյանը, Մոնտի Բոյկինս, Հենրի, Արտյոմ Ալտունինն է սպասում փոխանցման, Հենրի երկու միավոր, 50-38, 12 միավորի առավելություն ունի այս պահին, Ուրարտուն, Թադեկ Եշիշյանն էր Մալկովի դեմ պայքարում, հիմա Տատուր, և խախտում Թադեկ Եշիշյանի կողմից, ձերքին հարված ստացավ Մալկովը, ներողություն Տատուրը Քեշիշյանից, Հերնանդես, Տատուրը ամփույթ խաղաց Ալտունին և այստեղ էլ Տատուրն է թույլ տալիս հայկանոնների խախտում։ Թադեկ Եշիշյան, Մետոքսը բացվեց և ստացավ փոխանցումը, Մետոքս, Բոյկինս, Բոյկինսը երկար է մտածում թիմակիստերին է պնտրում, Հենրի, Հենրին խապեց մրցակցին, սակայն նրանք խլեցին գնդակը և իմա ավելացրեց այստեղ Հերնանդես Զինենկոն և Ցոր Բորիսվենը, կրճատում է հաշվի տարբերությունը, ճիշտ է, Ուրարտու Վիվարոն դեռ ունի բավականին մեծ առավելություն, Մետոքս! Չստացվեց Մետոքսի միջին տարածությունից կատարած դետումը և հիմա երկրորդ փորձից Դուդուն կարողանում է երկու միավոր բերել իր թիմին, հոպեական ընդմիջում։ Միքայել Պողոսյանը վերցրեց ընդմիջումը։ Հիշեցնենք, որ այս պայդրությամբ երկու հաղթանակ ունի այս մրցաշարում Արսենալ Տուլան, երկու խաղ երկու հաղթանակ, այսօր այդ թիմը մեծ դժվարությամբ առավելության հասավ Ղազախական Բարսի նկատմամբ, ընդամենը 1 միավորի առավելություն ունեցավ, 76-75, և այսօր հաղթանակը հույժ կարևոր է Ուրարտու Վիվարոյի համար, սա կլինի առաջին հաջողությունը ԵԱՏՄ գավաթի խաղարկությունում։ Տրված են վերջին ցուցումները Ուրարտու Վիվարոյի բասկետբոլիստերին, նույնը կարող ենք ասել նաև Ցոր Բորիսվենի մասին, հնգյակը չի փոխվում Ուրարտու Վիվարոյի, Բոյկին, Սալտունին, Քեշիշյան, Մետոքս, Հենրի, Քեշիշյան, Մետոքս, ինչպես միշտ է սկսում գրոհը, Ալտունին այնտեղ հանգարում է մրցակցին, տարածություն բացում թիմակցի համար և խախտում Պատուրի կողմից, Ալտունինը ձերքին հարված է ստացել, սա թիմային երորդ խախտում էր արդեն Ցոր Բորիսվենի, լավ է, որ կարողացավ Հենին պահել իր մոտ գնդակը, Թադեկ Եշիշյան, Եշիշյան երեք միավորանոց, թույլ էր նետումը հակագրով մրցակցի կողմից, Եշիշյանը հասրեց փակել, Քորին է վերադարնում խաղարապարակ, Քեշիշյանի փոխարեն, Դուդուպ, Պրոկոպենկո, Դուդու, Տատուշ, Դուդու, և գերազանց նետում էր անխոս գովասանքի արժանի,
Երրորդ քառորդում ավելի արդյունավետ են գործում Ծոր Բորիսվենի բասկետբոլիստները։ Քորի, Ալտունին։ Եվ նորից խախտում Ալտունինի նկատմամբ։ Հնարամիտ գործեց Ալտունինը, մրցակիցները սպասում էին, որ փոխանցի Բոյկինսին, սակայն խաղնիր վրա վերցրեց ու մրցակիցը ստիպված էր խանգարել։ Խաղահրապարակ է մտնում Անդրեյա Գենկոն Ծոր Բորիսվենից։ Բոյկինս խաղում է Հենրի հետ։ Մետոքս երեք միավորանոց, ափսոս։ Եվ նորից Հերնանդեսը բլոկ շոտ է իրականացնում։ Եվ հենց նա էլ նետվում է առաջ։ Դուդու Տատուր, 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 փոխանցեց եւ այնտեղ սպասում էր Ագենկոն ու եզրափակեց գրոհը, աստիճանաբար մոտենում է Ծոր Բորիսվենը, ընդամենը 3 միավոր է բաժանում այս թիմին Ուրարտու Վիվարոյից եւ սա պետք է ահազանգ լինի հայկական թիմի համար։ Քորի, Հենի, Բոյկինս, Հոյգինս, նորից թույլ էր նետումը։ Ինչ-որ բան փոխվեց մեր թիմի գործողություններում, դիպուկությունը չի բավականացնում կամ դժվար է ասել ինչ խնդիր կա, սակայն մեկ բան է պարզ, որ հարկավոր է արագորեն վերադարձնել նախկին մարզավիճակը։ Հերնանդեսը չկարողացավ ֆիքսել գնդակը խաղահրապարակի սահմաններում։ Հեշան Մետոքս, Մետոքս միայնակ է անում ամեն ինչ Մետոքսը, բայց վերջին պահին եւ Հերնանդեսը նորից է փակում երկրորդ անգամ։ Ինչ է անում այս բասկետբոլիստը, նրան պարզապես կարելի է ուղակի տակ պահել եւ ահա այսպես հաշիվն ավասար է 50-50։ Արտյոմ Մալկովը 3 միավորանոց նետում կատարեց ու հիմա հաշիվը հավասար է 50-50, սա հոստանում է անչափ թեժ պայքար։ Մետոքս, Բոյկինս, Քորի, Քորի, այնտեղ Ալտունին, դե Ալտունին, նորից Հերնանդեսն է օղակի տակ շատ լավ աշխատում, պաշտպանությունում գերազանց են գործում եւ սա էլ արդեն որերորդ անգամն է համատեղ ուժերով Հերնանդեսը եւ Ագենկոն կազմակերպեցին պաշտպանությունը, ոչ մի կերպ չի հաջողվում ավելացնել միավորների պաշարը մեր թիմի բասկետբոլիստերին։ Հիմա կա հակագրոհի հնարավորություն, Քորի, եւ Քորին հիանալի է ավարտում այս գրոհը, իսկ հիմա արագորեն նահանջել է պետ։ Երկու միավոր գումար ստուգանք։ Մարբեն Կամաժը տվեց խախտումը եւ հիմա Տատուրը մեկ տուգանային։ Միացնի, հաշվի մեջ առաջ անցնելու հնարավորություն է ստացել եւ օգտվում է Ծոր Բորիսվենը 52-53, արդեն անհանգստանալու կարիք կա։ Հիմա մեր առաջատարներին ենք ցանկանում գործի մեջ տեսնել։ Բոյկինս, ահա նրանցից մեկը, ստեղծարար բասկետբոլիստներ, որոնց գործողությունները կանխատեսել պարզապես հնարավոր չէ, եւ խախտում երկու տուգանային նետում կիրականացնի Արբեն Կամաժը, մտավ 3 վարկյանանոց գոտի եւ ձերքին հարված տանալով վաստակեց երկու տուգանային նետում իրացնելու հնարավորություն։ Կրկնապատկերը տեսնենք։ Այս անգամ Հերնանդեսը կանոնների սահմաններում չպայքարեց, առաջին նետումը դիպուկ չէր։
Շատ կարևոր է հիմա կարող ենք հավասարեցնել հաշիվը, եթե կամաժը լավ իրացնի, ստացվեց այս անգամ 53-53. Կատուրն է նետվում առաջ, Ալկով, Հերնանդես, նորից Տատուր, դուդու երեք միավորանոց, պետք է տիրել գնդակին, չի ստացվում, Մալկով, դուդու և հրցակցին է գնդակը, Հերնանդես, միջին տարածությունից նետում, կորին տիրում է ուղակից, ետ եկած գնդակին իմա, պայքարում է միջև վերջ, համար պայքար մղեց Քորին և ստիպեց մրցակցին խաղթել կանոնները, ճարպիկ բասկետբոլիստ է Քորին և համարյան կասելի, երկրպագուները ակտիվանում են, առավել քան երբևէ հարկավոր է այս աջակցությունը, Շեքորի Փեյն, առաջինը հստակ է, 54-53, Ժեքորի Փեյն կամ պարզապես Քորի, երկրորդ նետումը, երկրորդը նույնպես հստակ է, սառնասիրտ է Քորին, չի վրիպում երբեք, Պիչկովն է հենրի փոխարեն շարունակում հանդիպումը, իսկ համրցակցի կազմում Արտյոմ Սեկուշենկոն է հաղարապարակում, Մալկով, Տատուր, Սեկուշենկով, Իվանով, Հերնանդես, Հերնանդես, ինչպեսի բարդ դիրքից, և գնում է առաջ իմա, Մետոքսը, Մետոքս, դե, կամաժ, հետ փոխանցում է նպատակին չի հասնում, Մայել Մալկովն է նետվել առաջ, սպասում է խաղընկերներին, Հերնանդես, Մալկով, Տատուր, երեք միավորանոցի փորձ, Արբեն Կամաժը գերազանց է գործում ուղակի տակ, ինչքան էլ Քորին ամենիշ պայլուն է անում, հարցակման ժամանակ, սակայն նրա ցածր հասակ լինելը խանգարում է պաշտպանվելիս, հիմա երեք միավորանոց, այո, Վադի Պիչկով, և խաղահարապարակում, պայքարը կրկին, ծայրեղ լարված է դարնու պաշտպանությունում, ուշադիր չգործեցինք և թույլ ենք տալիս մրցակցին ամեն անգամ մոտենալ, իսկի Բոյկինս, Բոյկինսի մոտ, առաջին քառորդից հետո տուգանը երեք միավորանոց նետումները չեն ստացվում, ինչքան լավ էր գործում Բոյկինսը առաջին քառորդում, ինքան վատ, երկրորդ և երրորդ քառորդներում, եվս մեկ երեք միավորանոց գերազանց է Արբեն Կամաժ, 61-55. Մրցակիցն է անցել գրոհի Եվգենի Իվանով, ուղակի տակ ինչքան լավ են հասկանում իրար հիմա, զգում են թե որտեղ է թիմակիցը, նույնիսկ առանց նայելու, խաղակցվածության առումով ոչ մի խնդիր չունեն Ցոր Բորիսվենի բասկետբոլիստները, Քորի, Պիչկով, Հետոքս, Կամաժ, հնորամիտ էր, շատ լավ է, Սեկուշենկո, Տատուր, պետք է փակել ուղակի տակ մրցակցին, Իվանով, Իվանով և գերազանց է գործում ուղակի տակ Վադիմ Պիչկովը, Քորին նույնպես, դե Բոյկինս, ավելացնել կրկի Բոյկինս, և բախտը երես է թեքել պարզապես, հատկապես Բոյկինսից, ինչպիսի հնարավորություն բաստողեցին, գրոշ շարունակվում է, Փեյն, Մետոքս, դե Մետոքս, ոչ, ս
Սան Վարկյան 3-րդ քառորդի ավարտին։ Փոփոխություն տեղի ունեցավ Սոր Բորիսվենի կազմում եւ Արտյոմ Սեկուշենկոյի փոխարեն Դուդուն վերադարձավ խաղահրապարակ։ Մրցակիցը ունի գրուելու շանս, երևի վերջինը այս քառորդի ընթացքում։ Ինչ կկարողանան անել։ Տատուր հաղթում Նարբեն Կամաժի կողմից։ Ընդամենը երրորդ թիմային խախտումն էր երրորդ քառորդում։ Օրենքի տարին համապատասխան են գործել մեր բասկետբոլիստները երրորդ քառորդում։ Տատուր Դուդու եւ Կամաժը 3 տուգանային միավոր 3 տուգանային նետում իրականացնի Դուդուն 3 միավորանոցի ժամանակ հարվածեցին նրա ձեռքին 3 համարի մարզահագուստով բասկետբոլիստը 3 նետում իրականացնի եւ գնդակը երկար մտածեց մի լավ ծանրու թեթև արեց եւ նոր հայտնվեց Զամբյուղում Հիմա տրիբունաները աշխատում են ի վնաս Դուդուի երկրորդը Սառնասիրտ է իրացնում Դուդուն ճնշումները չեն ազդում այս բասկետբոլիստի վրա, թեև ամբողջ մարզադահլիճը հիմա ցանկանում է, որ նա վրիպի, այս անգամ էլ ոչ, նրան ոչինչ չի կանգնեցնում։ Ու վերջ երևի թե, այո, երրորդ քառորդը, մոտեցավ ավարտին, հաղթում ենք 3 միավորի առավելությամբ, 63-60 առջևում ամենակարևոր և ամենապատասխանատու քառորդն է։ Վիճակագրությունից հոգինչ խոսենք, երկու թիմերի կազմում ամեն արդյունավետը շարունակում է մնալ Մոնտիբոյկինսը, վաստակած 17 միավորով, 3 ասիստ, 3 անգամ Բոյկինսը տիրել է հովակից ետ եկած գնդակին, Շեյն Հենրին 11 միավոր է իր անվան դիմաց գրանցել, ինչպես նաև Ժակ Քորի Փեյնը, իսկ մրցակցի կազմում ամեն արդյունավետը Դուդուն է 15 միավոր, 1 ասիստ եւ 2 անգամ էլ տիրել է ովակից ետ եկած գնդակին։ Դուդուից հետո ամենա շատ միավորը մրցակցի կազմում վաստակել է Հերնանդեսը, իսկ համեր Ուրարտու Վիվարոյի կազմում, ինչպես նշեցին, Բոյկինսից Շեյն Հենրից եւ Ժակ Քորի Փեյնից զատ արդյունավետ են գործել Արտյոմ Ալտունինը 8 միավոր, Արբեն Կամաժը 6 միավոր, 4 միավոր եւ Շան Մետոքս։ Եվ բարեկամներ, նաեւ նշենք, որ վաղը կավարտվի մրցաշարը 2 հանդիպումով, ժամը 13-ին Սոր Բորիսվեն Բարսի, իսկ 19-ին Ուրարտու Վիվարոն ուժերեք չափի 2 հաղթանակ տոնած Տուլայի Արսենալի հետ, իսկ միջայտ հետևում ենք 4-րդ քառորդի ընթացքին։ Մետոքս Մոնտի Բոյկինս մերն է գնդակը, Սոր Բորիսվենի մարտչական անձնակազմը իր բողոքները շարունակում է, անհասկանալի է, թե հիմա ինչի համար են բողոքում։ Մրցավարները խորհրդակցում են միմյանց հետ։ Սարբեն Կամաշ հաջողվում է 2 միավոր վաստակել 65-60։
Վերջին հատվածում հանդիպման ավելացրեց, զգալիորեն ավելացրեց կամաժը, մեծապես օգտում է թիմին։ Իսկ մրցակիցը պատասխանելու ցանկություն ունի։ Եվ հիմա կվերսկսեն հանդիպումը, խախտում տեղի ունեցավ։ Ատուր Իվանով, դու երեք միավորանոց, շտացվեց երեք միավորանոց նետում իրականացնել, իսկ այս անգամ մոտ էր ստացվելուն Բոյկինս, միայնակ է Բոյկինսը, և ինչպես են հսկում նրան, ու քաղում են դրա պտուղները, քանի ոչ մեր գրոհը ընդհատեցին։ Ակտիվացել է մրցակիցը, ամեն ինչ անում է գործրածը հետ բերելու համար, դու Աստուխով և հրաշալի է գործում դեշան Մետոքսը, Բոյկինս, նորից Բոյկինսնին, առան ակցանների մեջ, բայց պատվով է դուրս գալիս Միչկով երկու միավոր։ Նկատում է Սարմեն, երկու բասկետբոլ Ժե Քորի Փեյն, Քորի տեխնիկան է ցուցադրում, երեք միավորանոց, և այս անգամ Մետոքսն է երկրպագուների 7-րդ երկինք ուղարկում իր այս նետումով, երեք միավորանոց նետումով, անարգել է իրաց երեք միավորանոց նետումը, մրցակցի բասկետբոլիստը պետք չէ նման ազատություն տալ մրցակցին, նավ է որ հնդակը զամբյուղում չհայտնվեց, 10 միավորի առավելություն ունենք այս պահին, երեք միավորանոց Բոյկինս, ապսոս, մրցակիցը, այո, այստեղ վարպետության հարցեր, նման հնարավորությունը պարտավոր էր օգտագործել Եվգենի Իվանովը։ Նորից երկու բասկետբոլիստներով դիմավորեցին մեր բասկետբոլիստին։ Թադեյ Քեշիշյանը վերադարձավ մեր գլխավոր զենքերից մեկը, բայց եւս մեկ զենք կարելի ասել հեռացավ խաղահրապարակից, Բոյկինսի մասին է խոսքը։ Եվ Թադեյ Քեշիշյան թարմ ուժերով փորձի օգտել թիմին։ Մետոքս, Կամաժ, երեք միավորանոցի փորձ, հրաշալի է Արմեն Կամաժ, Կամաժը վերցրել է այս դերը, այնքան հանգիստ է նետում, դու փորձը նույնպես հստակ էր, արդյունավետ 73-65, կրքերը թեժանում են, իսկ Ժե Քորի Փեյնը աղում է Կամաժի հետ, Մետոքս, և Միչկով, խախտում Միչկովի նկատմամբ, և երկու տուգանային նետում կլինի։ Փոփոխություն Ծոր Բորիսվենի կազմում, Եվգենի Իվանովի փոխարեն Վադիմ Պրոկոպենկո, իսկ ավելի կարևոր է այն հանգամանքը, որ հիմա Միչկովը տուգանային նետումներ է իրացնելու։ Դժվարության, բայց առաջինը դիպուկ էր, ապսոս երկրորդը չստացվեց, հիմա մրցակիցը արագ գրոյի է անցնում, Միչկովի ոտքին է դիպչել գնդակը, Մալկովը եզրից կմցնի գնդակը խաղի մեջ, կրկին դուդուն է պայքարի բովում խաղացերն անդեսի հետ, և գնդակը մնում է Ծոր Բորիսվենի բասկետբոլիստների մոտ, ճնշումը չեն թուլացնում, Հերնանդես, և գերազանց Թադեյ Քեշիշյան, Քորի, Քեշիշյան դետու էլ եզրափակին, այո, վերջապես պայլում է Թադեյ Քեշիշյանը, երեք միավոր էր մինչ այս վաստակել, Թադեն անցած խաղի
Ամենարդյունավետ բասկետբոլիստը եւ եւս երկուսն է ավելացնում իր անվան դիմաց։ Զայրացավ մրցակիցը, գնացել են առաջ, հիմա ուղակի տակ անողոք պայքար գնաց Դուդուն, հերթական անգամ փորձում է եւ շատ քիչ դեպքերում է վրիպում 3 միավորանոց նետումներ կատարելիս այս բասկետբոլիստը։ Շեյն Հերի, Հերի փոխանցում է կատարում այնտեղ եւ մի փոքր չի բավականացնում։ Դուդուն է նորից առաջ շարժվում։ Հերնանդես, Հենրի եւ խախտում Հերնանդեսի կողմից, կարծես Կամովին հանձնեց գնդակը Հենրին եւ հետո էլ ստիպված էր խախտել կանոնները։ Փոփոխություն մրցակցի կազմում եւ խաղահարապարակ է վերադառնում Դենիս Պաստուխովը, հենց նույն Հերնանդեսի փոխարեն։ Իսկ հիմա սպասում ենք Շեյն Հենրի նետումներին։ Նախորդ հանդիպան ժամանակ հատկապես 4-րդ քառորդում իսկական մենահամերգ տվեց այս բասկետբոլիստը։ Այսօր ցավոք այս նետման ժամանակ դիպուկ չգտնվեց։ Եվս մեկ հնարավորություն ունի, Հերին տրամադրվում է եւ այստեղ անգամ ստացվեց։ Նման բասկետբոլիստը նման իրավիճակներում հազվադեպ է երկրորդ անգամ վրիպում։ Քեշիշյանը եզրից գնդակը մցնում է խաղի մեջ, Քորի։ Այս պահին ամեն արդյունավետը խաղահարապարակում եւ ընդհանրապես երկու թիմերի կազմում Քորի, Ջեյկոլի Պեյն, եւ հիմա մենք նկատի արմեն 11 միավորի առավելություն ունենք, ինչը զգալի է։ Ինչը զգալի է, բայց արդեն կամաժը նորից խախտում է կանոնները։ Ամենաակտիվը, ամենարդյունավետը շարունակեմ միտքս Դուդուն է, 23 միավոր է իր անվան դիմաց արդեն գրանցել։ Բենջամին Պավել Դուդուն։ Պիչկովը վերադարձել էր խաղահարապարակ, սակայն ռոպեական ընդմիջում հիմա կլինի։ Մոտ 5 րոպե ունեն իրենց տրամադրության տակ թիմերը, եւս մեկ անգամ կդիտենք լավագույն դրվագները 4-րդ քառորդի։ Բավականին շատ էին պավորիչ գրոհները, նետումները։ Ուրարտու Վիվարոյի պահեստայինների նստարանի մոտ հավաքվել էին բոլորը, մարզչական անձնակազմը, բասկետբոլիստները եւ միմյանց ոգեշնչեցին, տրամադրվեցին։ Շատ է պետք այս հաղթանակը, նաեւ այն հանգամանքը հաշվի առնելով, որ սա սեփական հարկի տակ ընթացող հանդիպում է, այս երկրպագուները ցանկալի չէ, որ հիասթափված հեռանան։ Կարևոր է նաև միավորների առավելությունը, չէ՞ որ երրորդ խաղում մենք մրցելու ենք Սկուլայի Արսենալի հետ։ Խաղթում Թադե Քեշիշյանի կողմից, թիմային երրորդ խաղթումն արդեն այս քառորդում։ Քեշիշյանի երկրորդ անհատական խաղթումն էր։ Ալկով, Դուդու, Դուդու եւ միշտ փոխանցում կկատարեր Վադիմ Պրոկոպենկոին, խախտում է արձանագրում մրցավարը։ Ժեքորի Փեյն, Մետոքս, Քորի, նորից Մետոքս, Քորի, Թադե Քեշիշյան, սպառվում է խաղաժամանակը նետում կատարելու, Մալկով եւ ափսոս, Քորին տարել էր գնդակը, պարզապես պետք էր պահել դաշտի սահմաններում։
Բոյկինսը վերադարձավ Քեշիշյանի փոխարեն։ Կրկին դուդում փորձում է երեք միավորանոց, չստացվեց, սակայն Թյումակիցը տեսեք ինչքան պայքարեց եւ հերինի վերջո Պրոկոպենկոյի նյարդերի հետ խաղաց։ Եվ խաղաց հոգուց թիմի, քանի որ հիմա Տուգանային նետումների իրավունք ենք ստացել։ Եվ իհարկե դա պետք է իրականացնի Հերին։ Շոշափելի առավելություն ունենք։ Եվ հիմա Հերին կարող է բարելավել մեր ցուցանիշը։ Կատարում է առաջին նետումը, փոքրինչ պարում է, զվարճանում և ոգևորում երկրպագուներին։ Ցույց է տալիս, որ նա վայելում է բասկետբոլը և փորձում դա վայելք դարձնել նաև մյուսների համար, այո, թեթևությամբ, առանց որևէ դժվարության։ Հաշիվը դառնում է 81-68։ Մեն է գնդակը Քորի, Մետոքս, Հենրի ափսոս, նետումը չստացվեց և Պաստուխովն է հիմա առաջ նետվում, դուդու, Արկևիչ, Պաստուխով, Քորին է տիրում հողակից ետ եկած գնդակին, 4 րոպե, Մետոքս, Մետոքս, Կրկին Բոյկինս, Մետոքս, լավ են համագործակցում բիչկով, եզրափակել է պետք սխալ էր փոխանցումը, խախտում չկար, իսկ այստեղ բաղցրին գնդակը պարզապես, դե բիչկով, տանքով, մխրջեց գնդակը ցանցի մեջ և մեծացրեց մեր առավելությունը, 83-68, Ուրարտու Վիվարոն բացահայտ առավելություն արդեն ունի, Պաստուխով, խաղթում մեր բասկետբոլիստի կողմից, հրել է բիչկովը Պաստուխովին, հիմային 4-րդ տուգանքը, ոտի ավելի զգույշ գործել։ Եվ քանի որ հիմա հաշիվը 83-68 է, ասեմ, որ նախորդ խաղում ցոր Բորիսվենը հենց այս հաշվով է պարտվել Տուլայի Արսենալին, սակայն հենց հիմա նրանք թույլ չտվեցին, որ հաշիվը կրկնվի, այդպես դժվար էլ լիներ իհարկե, իսկ բիչկովը ընկել է և կարծես վնասվածքի հոտ է գալիս, բժիշկները միանգամից օգնության են գալիս, կանգնում է Վադիմ Բիչկովը պատկոլձինի օգնությամբ, ամբողջ մարզադահլիճը, այնտեղ հավաքված երկրպագուները ծափը արեցին Բիչկովին ու դա նրան կօգնի անկասկած։ Երեք րոպեից մի փոքր ավել ժամանակ է մնացել, այդքան ես բաժանում բաղձալի արդյունքից, Պեյն, պահել է պետք Հենրին, հետաքրքիր է, կարծես մրցակցի գլխավոր մարշչիցը բողոքում, որ թողեց նրան նորմալ ընդունի գնդակը, Հակևիչ, Հենրի, ինչքան բարձր է ցատկում այս բասկետբոլիստը, Շեյն Հենրի, Բոյկինս, ափսոս, Հենրին տիրում է, Հենրի, Հենրի աստեղ այն ժամակրկին եկավ այս բասկետբոլիստը, ինչպես բարձրեց գնդակը և եզրափակեց, իսկ հիմա մրցակցի երեք միավորանոց նետումը քիչ էր մնում, ստացվեր, Հենրին սպասումը 36-37 րոպե և բոլորին հրավիրում է իր բենեֆիսին, 4-րդ քառորդը դառնում է Հենրի անվան քառորդ, այո, Քորի, ինչ կմտածի այս բասկետբոլիստը, դերասացեն Ժեքորի Պե,
անհամեստ է տոնում իր այս հաջողությունը Ժակոլի Պեյնը, ինչն ավելի է ընդգծում փայլուն խաղը նրա այս դրվագում, նրա պատվին այս երաժշտությունը. 88-71 2 րոպե 5 վայրկյան, կարող ենք ասել, որ հաղթանակն այլևս կասկած չի հարուցում, հիմա պարզապես կարելի է միավորների տարբերությունը մեծացնել, միգուցե այն երրորդ խաղում պետք գա, հիմա Մետոքս հրաշալի է ուղակի տակ, Դեշան Մետոքսը իր վրա է հրավիրում մրցակիցների ուշադրությունը, դրանով նպաստում, որ թիմակիցները առանց հսկողության մնան, թեև հիմա երկար է սպասում և մի լավ մտածում է, առայժմ երկմտում է և չի կարողանում որոշում կայացնել ու ի վերջո մրցակիցները խլեցին գնդակը, երևի պետք էր ավելի շուտ փոխանցել գնդակը թիմակիցներից որևէ մեկին, ամեն դեպքում մեզ մոտ է գնդակը, ֆանտաստիկ է, շարունակում են փայլել մեր բասկետբոլիստերը, հերթական երաժշտությունը և մեր բասկետբոլիստերը արժանի են դրան, ինը 1-71 պատկերացնում է Սալմեն, 20 միավորի առավելություն ունենք այս պահին, ինչի համար շատ ուրախ ենք, Հենրի տանքն ենք տեսնում, մեկ ձերքով մխրճեց հնդակը զամբյուղի մեջ և նրանց պատվին այս երաշտական համարը, և այսպես 1.5 րոպե, ավելի կոնկրետ 1 րոպե 31 վարկյան մնաց հանդիպման ավարտին, սա ԵԱՏՄ գավաթի խաղարկության երկրորդ տուրի երկրորդ հանդիպումն է ու պետք է ասել, որ մեծ հաճույքով ենք հետևում մրցավեճի ընթացքին, անգամ 1 վարկյան ձանձրանալու առիթ չի եղել, առավելևս որ մեր թիմը ուրախացնում է, առաջին անգամ այս խաղում հաղարապարակում է Պոդկոլզինը, Կոնստանտինովը նույնպես այս պահին խաղարապարակում է Հենրի Ալտունինի և Մետոքսի հետ միասին, Տատուր խաղտում Կոնստանտինովի կողմից, և 2 թուգանային նետում 5-րդ թիմային խաղտումն էր, Հենրին հիմա ցույց է տալիս երկրպագուներին, որ հարկավոր է ակտիվ լինել, այս նետում է նույնպես հասնում է նպատակին, փոքրինչ կրճատեցին տարբերությունը, թեև դա էական ազդեցություն չի թողնի արդյունքի վրա, շարունակում ենք վստահորեն գնալ դեպի հաղթանակը, Մետոքս Պոդկոլզին, Ալտունին, Կոնստանտինով պահում են մրցակցի բասկետբոլիստները խաղարապարակում գնդակը և նետվում են առաջ, երեք միավորանոց չի ասնու նպատակին, բայց ավելացրեց, սպասում էր այնտեղ Արտյոմ Սեկուշենկոն և 2 միավոր բերեց իր թիմին, զգոնությունը թուլացին Ուրարտու Հիվարոյի բասկետբոլիստները, հիմա Պոդկոլզի 3 միավորանոց, ափսոս, քիչ մնաց խաղի ավարտին, հաշված վարկյաններ են բաժանում մեզ այս հաղթանակից, միայն հրաշքը կփրկի Ցոր Բորիս Վենին, իսկ մենք հրաշք չենք ցանկանում տեսնել այս պահին, ցանկանում ենք հաղթանակ տեսնել, լավ կազմակերպեցին այս գրոհը և միայն եզրափակիչ հատվածում Ալեքսանդր Կոպաչևի նետումը չստացվեց, Էժնանդես
Եվ խախտում է թույլ տալիս Կոնստանտինովը, եւս 2 ուտուգանային նետում։ Դրանից հետո ընդամենը 1 գրոհի խաղաժամանակ կմնա 24 վայրկյան։ Վերնանդես առաջինը իրացնում է հստակ։ Վերնանդես Զինենկո, այսպիսի ազգանուն ունի այս բասկետբոլիստը, իսկ եթե ամբողջական դաբոլ Վերնանդես Զինենկո։ Այս նետումը ստացվեց և Շեյն Հենրի։ Պոտկոզին Հենրի համառորեն պայքարում է վերջին վարկյաններին մրցակիցը։ Պարկևիչ Կոնստանտինովը չի կարողանում ուղակի տակ լավ հանդես գալ և վերջ։ Վերջում մի փոքր թուլացանք, բայց ամեն դեպքում հաղթանակ ենք տոնում 91-79 հաշվով 12 միավորի առավելությամբ, օգտվելով առիթից հիշեցնենք, որ Ուրարտու Վիվարոն հաջորդ հանդիպումը կանցկացնի վաղը ժամը 19:00-ին Հանրային հեռուստաընկերության եթերում, կարող եք հետևել մրցաշարի եզրափակիչ հանդիպման ընթացքում։ Ուրարտու Վիվարո, Արսեն Ատուլա։ Շնորհավորում ենք բոլորիս այս հաղթանակի կապակցությամբ և հուսով ենք, որ այս հաջողությունը ձեզ նույնպես կոգևորի ու մյուս խաղին կլինեք մարզադահլիճում։ Հանդիպան ընթացքին ձեզ օգնեցին հետևել Արմեն Գարամյանը և Արման Աբելյանը։ Միշտ օր հանդիպում։ Տեսություն։